գլուխ վեց բուժզննում հաշմանդամություն ունեցող կանեկ բուժզնման կարիք ունեն ոմանց կարծիքով հաշմանդամություն ունեցող կնոջ միակ մտահոգությունը հաշմանդամությունն է, է եւ նա այլ բուժզնման կարիք չունի իրականում այդպես չէ երկուից 3 տարին մեկ կատարվող բուժզննումը նույնիսկ լավ ինքնազգացողության դեպքում առողջական խնդիրների վաղ հայտնաբերման եւ բուժման համար շատ կարեւոր է Հաշմանդամություն ունեցող կանեկ հաճախ բուժզնման հետ կապված խնդիրներ են ունենում։ Հնարավոր է, որ չցանկանաք բուժզննում անցնել, քանի որ մեծացել է ձեր մարմնից ամաչելու զգացողությամբ, և տահաճ կլինի, երբ ինչ-որ մեկը դիպչի ձեզ։ Կամ ձեր կյանքի ընթացքում եղել են այնքան բուժզնումներ ու վիրահատություններ, որ այլևս չունեք որևէ բուժաշխատողի տեսնելու ցանկություն բայց քանի որ ինչպես հաշմանդամություն ունեցող, այնպես էլ մյուս կանանց համար շատ կարևոր է պարբերական բուժզնումները, ոսթի այս եւ առողջության վերաբերող այլ գրքերից հնարավորինս մանրամասն տեղեկացեք այդ մասին։ Այնուհետև կարող եք դիմել տարածքային բուժաշխատողներին, առողջապահության նախարարության հիվանդանոցներին՝ պահանջելով, որ այդ ծառայությունները մատչելի լինեն ձեզ եւ հաշմանդամություն ունեցող Այլ անձանց համար։ Այս գլխում տեղեկություն կգտնեք կրծքի եւ սեռական ներքին օրգանների բուժզնումների մասին։ Դրանք անրաժեշտ են յուրաքանչյուր կնոջ առողջությունը պահպանելու համար։ Ինչ կարող եք իմանալ պարբերական բուժզնումներից։ Որոշ առողջական խնդիրներ կարելի է ի պարզել պարբերական բուժզնումների միջոցով։ Երբեմն մարդիկ չեն դիտակցում այդ Մինչև որ հիվանդությունը շատ է բարթանում եւ խորանում կամ որոշ առողջական խնդիրներ, որոնք վախ հայտնաբերման դեպքում յենթակա են բժշկան սակավարյունություն, արյան պակաս, թոքախտ, միաբդիա եւ սեռական ճանապարով փոխանցվող այլ հիվանդություններ։ Մալարիա, քաղցկեղի որոշ տեսակներ, արյան բարձր ճնշում, ворթեր ու աղիքային այլ մակաբույծներ շաքարախտ յուրաքանչյուր քին անկախ այն փաստից հաշմանդամ է թե ոչ կարող է ունենալ այս խնդիրները բուժ զննումը հասցնել համայնքներ լիզի լոնգշաուն գիտեր որ զիմբաբվեի իր համայնքում հաշմանդամություն ունեցող քանանցից շատեր ինքնաբերե՞ծ չեն անցնում կրծքի եւ սեռական օրգանների բուժզննում նրանց համար նախատեսված հիվանդանոցները շատ հեռու եւ թանկարժեք են Բաց նա գիտեր, թե որքան կարևոր են այդ զննումները հաշմանդամություն ունեցող կանանց համար, քանի որ այն հեշտությամբ չէ էրթվում նրանց։ Ոստի ոմանք տեղեկանում էին իրենց խնդրի մասին շատ ուշ, իսկ որոշ կանaikել մահանում էին քաղցկեղից։ Լիզին, ով իևս հաշմանդամություն ունի, հավաքից կանաց մի խումբ։ Նրանք միասին, որքան հնարավոր է, մանրամասն տեղեկացան քաղցկեղի առողջական այլ խնդիրների Հիվանդությունների վաղ հայտնաբերման եւ դրանց բուժման կարեւորության մասին։ Խումբը առաջարկեց առողջապահության նախարարության ներկայացուցիչին, ով հանդիպեն եւ քննարկեն հաշմանդամություն ունեցող կանանց հիմնախնդիրները։ Նրանք պատմեցին, թե ինչ դժվարություններ են հանդիպում հիվանդանոցներում տեղաշարշվելիս եւ այդ ծառայությունների համար վճարելիս։ Ներկայացուցիչն այնքան տպավորված էր կանանց դիտելիկներով, որ կազմակերպվեց անվճար շարժական հիվանդանոց։ Այն ամիսը մեկ անգամ՝ տվյալ համայնքում հաշմանդամություն ունեցող կանանց համար կատարում է քաղցկեղի ախտորոշում եւ մտուցում ընտանիքի պլանավորման ծառայություններ։ Գնոջ համար կարեվորը երկու բժշկնում՝ կրծքի եւ սերրական օրգանների։ Ամենատարածվածը կրծքի եւ արգանդի վզիկի քաղցկեղն է որոնք բուժզնման միջոցով կարելի է շուտ հայտնաբերել եւ բուժել ինչպես նախապատրաստվել կրծքի եւ կանանց սեռական օրգանների բուժզնմանը խնդրեք բուժաշխատողին ձեզ ներկայացնի բոլոր այն գործողությունները որ կատարելու է եւ բացատրի այն ինչը ձեզ անհասկանալի է լավ կլինի նախօրոք պատրաստել բոլոր այն հարցերը որոնք ուղղելու եք բժշկին Որպէս հաշմանդամութուն ունեցող կին հնարավոր է, որ բուրժնման ընթացքում այլ կարծիքներ եւս ունենակ։ Հնարավորության դեպքում ընտանիքի որովէ անդամ կամ անկեր թող զես հետ լինեմ բուրժնման ողջ ընթացքում։ Նախապէս զրուցեք բույժ աշխատողի հետ ձեր անձնական կարիքների մասին, որպէսին նրա օկնութիւն Ով կարող է խոսել ժեստերի լեզվով եւ կոկնի հաղորդակցվել բժշկի հետ։ Կույր կամ թույլ տեսողություն ունեցողի հետ եկած անկերը նրան կբացատրի բուժզննումը։ Խնդրեք բուժաշխատողին, որ մանրամասն ներկայացնի իր արածը եւ այն ամենը, ինչը չեք կարող տեսնել։ Եթե ունեք շարժողական խնդիրներ կամ չեք կարող հեշտությամբ տեղաշարժվել, ձեր ներկերոջ հետ նախորոք մտածեք։ Ինչպես եք մտնել ու հիվանդանոց կամ որևէ այլ բուժհաստատություն։ Մտավոր խնդիրներ ունենալու դեպքում, եթե կրծքի կամ սեռական օրգանների բուժզննումը ձեզ վախեցնում, միարթայնացնում կամ անհարմարություններ է պատճառում, խնդրեք վստահելի մեկին, որ ձեր կողքին լինի ողջ ընթացքում։ Ընտանեկան անդամները եւ խնամակալները կարող են օգնել մտավոր խնդիրներով կանանց։ Նախօրոք զրուցեք բուժզննման մասին։ Ընտանեկան անդամները եւ ընկերները կարող են մտավոր խնդիրներով կնոջը ծܒացածրել թե ինչ է տեղի ունենալու բուժզնման ընթացքում օգնեք նրան հասկանալ որ դա կարևոր է իր առողջության համար ներկացրեք ողջ ընթացքը եւ պատասխանեք նրա հարցերին եթե դες հայտնի է ասեք նաեւ թե ով է կատարելու բուժզնումը հնարավորության դեպքում նախորոք աիցելեք հիվանդանոց մի օր առաջ նրա հետ եղեք այնտեղ ու որ տեղի ունենալու զննումը Վստահելի մեկը թող ուղեկցի նրան։ Ցանկության դեպքում ընտանիքի ովևէ անդամ կամ անկեր կարող են լինել նրա կողքին։ Եթե բժիշկը տղամարդ է, համոզվեք, որ զնման ողջ ընթացքում նրա կողքին կլինի վստահելի մեկ։ Բուժաշխատողները կարող են օգնել՝ բուժ զնումից առաջ նորից բացատրել ամեն ինչ։ Ներկայացրեք, ինչ հետ է եղի ունենալու և ճարցեք, նա հարցեր ունի, թե ոչ։ Հավանաբար ավելի քիչ կան Հังաստանը։ Եթե կարողանա բուրժզնումից առաջ ձեզ հարցեր ուղղել։ Նրանց ցույց տվեք օգտագործվող գործիքները։ Օրինակ՝ հայելին։ Համոզվեք, որ դա տեղյակ է, թե ինչ է վերջինս, որเปզի այն նրան չզարմացնի։ Ցանկության դեպքում թույլ տվեք որ зерկտա գործիքին։ Զրուցեք նրա հետ բուրժզնման թածքում։ Ամեն պահ բացատրեք, թե ինչ է տեղի ունենում։ Ասեք ձեր հաջորդ քայլի մասին։ Հարցրեք, նա պատրաստ է եւ սպասեք միջև համաձայնի։ Այսերբ նա գտիրապետի իրավիճակին։ Կրծքի զննում։ Պարբերաբար անցկացվող զննումները թույլ կտան համոզվելու, որ չկան կրծքի քաղցկեղի նախանշաններ։ Որոշ կանեկ կրծքերի մեջ ունենում են փոքր գոյացություններ։ Դրանք կնոջ داշտանային պարբերաշրջանին ዙգտած հաճախ փոխում են իրենց ձևերն ու չափսերը։ ដաշտանից առաջ դառնում են շատ փափուկ։ Երբեմն, բայց ոչ շատ հաճախ, չներծծվող գոյացությունները կարող են լինել քաղցկեղի նախանշան։ Ոմանց կրծքում առաջանում է քաղցկեղ, որը չբուժելու դեպքում դառնում է ማհվան պատճառ։ Պարբերաբար անցកացվող բուժզնության դեպքում քաղցկեղը կարելի է հայտնաբերել վաղ շրջանում։ Երբ այն դեռ յենթակա է բուժման, Փորձառու բուժաշխատողը սերական այլ օրգանների զննություն կատարելիս պետք է զննի նաև ձեր կուրցքը։ Նա կարող է օգտագործել այս գլխում ներկայացված եղանակը։ Նույնիսկ եթե բուժաշխատողը զննում է ձեր կուրցքը 1-2 տարին մեկ, ապա դուք այն կարող եք կատարել ավելի հաճախ։ Եթե ինքնուրույն չեք կարող անել, խնդրեք վստահելի մեքին։ Ավելի լավ կլինի, որ միշտ դիմեք նույն անձին, որเปզի նկատի կատարված փոփոխությունները։ Փորձեք զննել ձեր կուրցկը ամսական པարբերաշրջանի նույն օրը։ Հնարավորության դեպքում այն միշտ կատարեք դաշտանի սկսվելուց 7 օր հետո։ Եթե անեք པարբերաբար, ապա կիմանաք թե ինչ տեսք ունի ձեր կուրցկը և շատ հավանական է, որ նկատեք փոփոխությունը։ Զննումը կատարեք նաև ազատ ժամանակ լիարժեք ուսումնասիրելու համար։ Որպեսզի կարողանաք հիշել թե ինչ տեսք ունի ձեր կուրցկն ամենամիշտ, Նկարեք այն եւ կրծքապտուկը պատկերող մեծ եւ փոքր շրջաններ։ Կուրծքը շոշափելիս ովըե գոյացություն նկատելու դեպքում նկարի վրա համապատասխան տեղում նշում կատարեք։ Հաջորդ ամիս կուրծքը զննելիս ավելի հեշտ կլինի հիշել, թե որտեղ էր գոյացությունը եւ այն փոխվել է, թե ոչ։ Եթե ձեր կուրծքը մեծ է, բաժանեք այն չորս մասի եւ զննեք առանձին-առանձին։ Դուք իվս կարող եք նկարել եւ գունտ նկատելու դեպքում նշել տեղը։ Ինչ անել որևէ գոյացություն հայտնաբերելու դեպքում։ Եթե հարթ է եւ էլաստիկ շոշափելիս մաշկիտակ շարշվում է, ապա մտահոգվելու կարիք չկա, բայց շարունակեք զննել ձեր կուրծքը ամենամիս։ Իսկ եթե այն կոշտ է, ոչ շատ ընդգծված, անցավ է եւ նկատվում է ճապսերի աճ, շարունակեք զննել։ Հատկապես, եթե գունդը միայն մեկ կրծքում է եւ չի շարժվում, նույնիսկ səխմելիս։ Դիմեք բժաշխատողի, եթե հաջորդ դաշտանից հետո այն չի անհետանում։ Սա կարող է լինել քաղցկեղի նախանշան։ Բժշկական օգնություն է անհրաժեշտ նաեւ այն դեպքում, եթե կրծկապտուկից նկատվում է արնախառն կամ թարախային արտադրություն։ Խնդրեք, որ բուժաշխատողը ստուգի ձեր հไตնաբերած բոլոր գոյացությունները։ Անկախ այն բանից, դրանք հարցեն, թե ունեմ ոչ ընկցված չափսեր։ Շարունակեք զմնել ձեր կուրցը նաև դաշտանադաթարից հետո։ Ինչպես զմնել։ Հնարավորության դեպքում ձեր կուրցը զմնեք հայլու առաջ։ Բարձրացրեք зерքերը գլխից վեր։ Հետևեք, թե փոփոխվում է արդյոք ձեր կրծքի ձևը։ Նկատվում են այտոցներ, մաշկի կամ կրծկապտուկի վրա հետո ձերքը իջեցրեք եւ շարունակեք զննել պարկեք եւ եթե հնարավոր է ձերքը դրեք գլխի տակ մատները միացնելով սեղմեք ձեր կուրծքը եւ հետեւեք գնդերի արկայությանը փոխեք ձերքը մյուս կուրծքը ստուգելու համար շոշափեք ձեր կրծքի բոլոր մասերը ավելի արդյունավետ կլինի եթե նույն горцоղությունը կատարեք ամեն ամիս Կուրցկա հետազոտելու ալեգանակներ Եթե չեք կարող ծկվել Ձեր կրծկավանդակի երկայնքով, ապա կուրցկը զննեք մյուս зерքի օкնությամբ Մկանային թուլության դեպքում կամ եթե Ձեր зерքերը դողում են, կարող եք օգտագործել մյուս зерքը մատներն ուղորթելու համար կամ մեկ ուրիշը կարող է օգնել Ձեզ Ձեր зерքը պահել կրծքի վրա, իսկ մատները ճիշտ տեղում Հիշեք, եթե զգում եք հոգնածություն, ապա անդմիջում արեք Պարտադիր չէ զննումը կատարել միանգամից։ Եթե չեք զգում ձեր մատները, կարող եք օգտագործել բութ մատը, зерքի app-ը կամ մատների հակարակ կողմը։ Անպայման շոշափեք ձեր կրծքի բոլոր մասերը։ Կանաց երական օրգանների զննում։ Այս զննումը ու ույլ կտա իմանալ, թե արդյոք դուք ունեք գոյացություններ, այտուցներ կամ վերքեր ձեր սեռական օրգանների շուրջ։ Սրանց մի մասը կարող է լինել վտանգավոր։ Հնարավոր է առաջանա ぶշման կարիք։ Հղիեք արգանդում, փողերում, ծվարաններում կամ սերրական օրգաններում, կամ բորբոքումներ։ Չբուժված բորբոքումները վտանգավոր են։ Ունեք արգանդի վզիկի, ծվարանների կամ արգանդի քաղցկեղ։ Կան արգանդի կամ ծվարանների հետ կապված այլ խնդիրներ։ Օրինակ՝ միոմա, էնդոմետրիոզ, արգանդի լորձաթաղանթի բորբոքում կամ Ուրուցկային գոյացություն Եթե քալելիս կաղում եք կամ օկտագորում եք ձեռնափայտ, հենակ կամ անվասայլակ։ Եթե ունեք ֆիզիկական հաշմանդամություն, դուք բոլորից լավ գիտեք ինչպես տեղաշարժվել։ Խնդրեք, որ բուժաշխատողը կամ ընկերը օգնեն ձեզ։ Նախքան զնումը համոզվեք, որ հավասարակշիռ վիճակում եք, ապա հով և հարմարեք զկում։ Զնումից առաջ աշխատեք հնարավորինս դատարկել աղիները։ Կանանցն ու մը կարող է հեշտությամբ ցուլացնել մկանները եւ մեզիկամ կղանքի արտահոսքի պատճառ դառնալ։ Մշտապես ռետիներ խողովակ օգտագործելու դեպքում կարիք չկա այն դուրս բերել։ Դա չի ազդի բժշկման ընթացքի վրա։ Եթե օգտագործում եք մեզի համար նախատեսված պարկ, որը Կապված է Ձեր ոտքին, ապահանեք այն եւ տեղադրեք Ձեր կողքին կամ որովայնի վրա։ Համոզվեք, որ խողովակը ճիշտ է քվել եւ անարգել դադարքում է։ Կանալ ցերական օրգանների բուժման մնացքը Առաջին Բուժաշխատողը պետք է զննի ձեր ցերական արտաքին օրգանները՝ པարզելու այտուցների, ուռուցկերի, վերքերի կամ գույնի փոփոխության առկայությունը Երկրորդ Սովորաբար բուժաշխատողը պետք է հայլի տեղադրի ձեր հեշտոցի մեջ այն մետաղյա կամ պլաստմասե գործիքը, որը տեսանելի է, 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 է դառնում ձեր ներքին ցերական օրգանները Այնուհետև բժիշկը կարող է ասել, թե արդյոք կան հայտուցներ, ուրուցկներ, վերքեր արգանդի պատերի, վզիկի վրա կամ ունեք արտադրություն։ Հայլու տեղադրումը կարող է առաջացնել ճնշվածություն կամ անհարմարություն, բայց դա ծիպետք է ցավ պատճառի։ Զմնումն նավելի արդյունավետ կընթանա, եթե ձեր մկանները թուլացած լինեն, իսկ միզապարկը դատարկ։ Երորդ Եթե հիվանդանոցն ունի լաբորատոր ծառայություն, բուժաշխատողը պետք է կատարի PAP test։ Խինբ բժիշկ Պապա Նիկոլայի անունով անցկացվող ստուգում՝ արգանդի վզիկի քարցկեղի նախանշանները ստուգելու համար։ Անհրաժեշտության դեպքում նաև միաֆ test։ PAP test կատարելու համար բուժաշխատողը պետք է փոխեր կլոր փայտիկի օկուտցամ կնոջ արգանդի վզիկի հյուսվածքից նմուշ վերցնի։ Սա ցավոտ չէ։ Արաճանում է միայն փոքրինչ ճնշվածության զգացողություն։ Հյուսվածքին նմուշն ուղարկվում է լաբորատորիա, որտեղ քաղցկեղի արկայության թեստ է անցկացվում։ Արգանդի վզիկի քաղցկեղի վաղ հայտնաբերման դեպքում այն գրեթե միշտ յենթակայ է բուժման։ 4. Հայլին դուրս բերելուց հետո բուժաշխատողը պետք է հակնի ռետինե մակուր ձեռնոց եւ նույն ձեռքի երկու մատները մծնի ծեր հեշտոցի մեջ։ Մյուս зерկով նա պետք է səխմի ձեր որովայնի ստորին հատվածը։ Այս եղանակով հնարավոր է զգալ ձեր արկանդի, փողերի եւ ձվարանների ճապսերը, ձևը եւ դիրքը։ Զնման այս հատվածը չպետք է ցավոտ լինի։ Դա նշանակում է, որ ինչ-որ բան այն չէ։ Ցավ զգալու դեպքում տեղեկացրեք բուժաշխատողին։ 5-րդ։ Որոշ հանգամանքներից ելնելով անաժեշտություն կլինի հետuyքային զննում անցկասնել։ Բուժաշխատողը պետք է մի մատը մցնի ձեր հետանցի մեջ՝ մյուսը հեշտոցի։ Այս զննումը նրան կարող է հավելյալ տեղեկություն տալ ձեր սեռական օրգանների, արգանդի ծվարանների եւ փողերի հնարավոր խնդիրների մասին։ Հետույքային զննումը ավելի հեշտ կլինի, եթե ուշ գործադրեք բուժաշխատողի մատի օգությամբ։ Երբ նա առաջին անգամ դիպչում է ձեր հետանցին, հետույքի մկանները կթուլանան եւ զննումը ձեզ քիչ անհարմարություն կապաճարի բուժաշխատողի մոտ շատ հիվանդանոցներում եւ կլինիկաներում զննասեղանները բացրեն ու դժվարություններ են ստեղծում այնքան անց համար ովքեր խնդիրներ ունեն ոթքերը բացելու եւ դրանք անշարժ պահելու հարցում ոչ բարձր զննասեղանները լավագույն լուծումն են գրեթե բոլոր հաշմանդամություն ունեցող կանանց համար սերական օրգաններ զննելիս դուք որևէ հատուկ սեղանի անրաժեշտություն չեք ունենա Բուժաշխատողը այն կարող է անել ցանկացած հարթ կայուն մակերեսի վրա, նույնիսկ մաքուր կտորով ծածկված հatakի։ Զնու մահատակի վրա կատարելիս շրջեք հայլու բռնակը դեպի վերև՝ կնոջեշտոցում տեղադրելու համար։ Հակառակ դեպքում գործիքը դժվարությամբ կբացվի։ Համոզվելու համար, որ հայլին չի կպչում հatakին, կնոջ գոտկատեղիտակ տեղադրեք воровец алаծ կտոր, այն փոքրինչ բարձրացնելու համար։ Որոշկանեք առաջին անգամ հայլի տեսնելիս վախենում են։ Կարծում են, թե այն իրենց ցավը պատճարի։ Եթե պատրաստվել եք զաննել մի կնոջ, ով քեզ առաջին անգամ է աիցելել, ապա ծույց տվեք փոքր հայլին, եթե նույնիսկ պատրաստվում եք օգտագործել ավելի մեծը։ Համոզվեք, որ նախագիծն է, ներփորեն շոյեք, նախապես զգուշացնելով, ինչ եք պատրաստվում անել։ Այնուհետև նրան շնորակալություն հայտնել, որ այդքան թեթեվացրեց բուժզնման դTH Կայլեր ձեռնարկեք դիսռեֆլեքսիան կանխելու համար։ Հանկարծակի առաջացած արյան բարձր ճնշում, որն ուղղեցվում է ուղեղի ուժեղ գոհացავով։ Դիսռեֆլեքսիա հաճախ ունենում են ողնաշարի վնասվածքներով անձիկ։ Դա օրգանիզմի հակազդեցությունն է այն ազդակներին, որոնք սովորաբար ցավ կամ անհարմարություն են պատճառում։ Մարթը ոչինչ չի զգում վնասվածքի պատճառով։ Կնոջ սեռական օրգանների զնման ընթացքում որգ Disreflexia կարող է առաջանալ հետևյալ պատճառներով։ Երբ կնոջ մարմինը դիպչում է կոշտ զնասերանին կամ այլ մակերևույթի, եթե նույնիսկ նա չի զգում այդ շփումը։ Բուժաշխատողի зерքի կամ գործիքի հետ շփումից հեշտոցում կամ ուղիղ աղիքում առաջացած ճնշման հետևանքով, հատկապես եթե այն սառն է։ Հիվանդանում եղած ցածր ջերմաստիճանից։ Միզելու համար տեղադրված ռետինե խովակի պատճառով որը թեքվել կամ ոլորվել է կարևոր է եթե զննում եք ողնաշարի վնասվածքով որևէ կնոջ ապա ուշադիր եղեք նկատելու դիսռեֆլեքսիայի նախանշանները եւ պատրաստ ցանկացած պահի դա դարեցնելու զննումը դիսռեֆլեքսիայի դեպքում պետք է շտապ դիմել բժշկի այլ անբարձր ճնշումը կարող է ցնցումների պատճառ դառնալ եւ գլխուղեղում առաջացնել ներքին առնահոսություն նման վիճակում գտնվող անձին Մենակ մի թողեք։ Սերական օրգանների հետազոտության համար նախատեսված դիրքերը։ Եթե չեք կարողանում հեշտությամբ ծածել ձեր ոդքերը, դա դեռ չի նշանակում, թե բուժզննում չպետք է անցնեք։ Բուժաշխատողի հետ զրուցեք մարմնի հնարավոր դիրքերի մասին։ Ոմանք օգտագործում են այնպիսի հենակներ, որոնք պահում են ցնկները։ Սա հիմնականում այն դեպքերի համար է, երբ կանaik ինքնուրույն չեն կարողանում պահել դրանք։ Որոշ զնասեղաներ ունեն նման հնակներ, բայց հաշմադամություն ունեցող կանե կհաջող են օգտվում դրանցից։ Եթե արկայն լարված կամ բրկված մկաններ, զնման ժամանակ մկանները կարող են հանկարծակի կծկվել եւ քարանալ։ Սա ավելի հաճախ պատահում է ողնաշարի վնասվածք կամ ուղեղի կատված ստացած կանանց հետ։ Նման կծկում կարող է լինել երբ դուք տեղավորվում եք զնասեղանի վրա, ապրկացեք անհարմար դիրքով։ Գործիքը, ինչպեսին է հայլին տեղադրվում է ձեր հեշտոցի մեջ, բուժզնման ժամանակ բուժաշխատողը մատները մցնում է ձեր հեշտոցի կամ հետանցքի մեջ։ Եթե ունենում եք մկանային կծկումներ, ապա խնդրեք բուժաշխատողին դանդաղ գործի, որ ցողանալու ավելի շատ ժամանակ ունենակ։ Եթե բուժզնման ընթացքում ձեր մկանները կծկվում են, խնդրեք նրան դադարեցնի զննումը և սպասի մինչև դրանք նորից ցուլանան կամ փապկեն մի سەխ մեկ կծկված մկանները քանի որ դրանով ավելի քսած կացնեք կծկումները ձեր ընկերը կարող է նրփորեմ պահել կծկված հատվածը մինչև մկանները նորից ցուլանան զննումն ավելի հեշտ կլինի եթե գտնեք ձեր հարմար դիրքը որը կօգնի հանգստանալ եւ ստիպած չեք լինի լարվել տվյալ դիրքը պահպանելու համար խնտրեք մտերիմներից մեկին օկնի ձեզ որպեսի կարողանակ պահպանել ձեր մարմնի դիրքը զնման ընթացքում եթե չկա այդպիսի հնարավորություն ապա կարող եք voluntary վերմակներ տեղադրել ցնկերի տակ ուշադրություն խորհուրդ չի տրվում շոյել կամ մերսել կծկված մկանները այն կարող է ավելի սասկացնել մկանային կծկումները հրոցանման վարժություններ ողնաշարի վնասվածքով եւ սպաստիկ մկաններ ունեցող կանանց համար Դժվար է թուլացնել մկանները։ Սերական օրգաններում դրանց թուլացման համար կարող եք կատարել հրոցանման վարժություններ։ Նախ փորձեք հրել ներքև, ինչպես անում եք կղղելիս։ Որոշկանaik պատկերացնում են թե իբր ձու են ածում, որը դուրս է գալիս հեշտոցի միջով։ Հրելուց առաջ խոր շունչ քաշեք։ Այս վարժությունը փորձեք կատարել նախքան զննումը։ Այն կարելի է անել նաև զնման ընթացքում։ Երբ բույժ աշխատողը դեռ իր մատը կամ գործիքը չի տեղադրել ձեր հեշտոցի մեջ։ Եթե նա սկսում է զաննել ձեզ, լավ կլինի դադարեցնել հրել եւ թուլացրեք ձեր ворովայնի մկանները։ Եթե դրան կծկված են, ապա բույժ աշխատողը չի կարողանա ձեզ սննել։ Առողջ ապրելակերպ ապահովող այլ զնումներ։ Կանը կարող են ավելի լավ հոգտանել իրենց առողջության մասին, եթե տեղեկացված լինեն, թե որոնք են հիվանդությունների նախանշանները, կամ թեստեր, որոնք կարելի է կատարել տնային պայմաններում, ինքնուրույն կամ որևէ մեկի օգնությամբ, բայց որոշ թեստեր ավելի նպատակահարմար է անցկասնել կլինիկաներում կամ հիվանդանոցերում բժաշխատողի օգնությամբ։ Դուք կարող եք օգտագործել ընդհանուր առողջապահական ուղեցույցներ։ Իմանալու, ինչպես զննեք ինքներդ ձեզ՝ տեղեկանալու տարբեր հիվանդությունների նախանշանների եւ այն թեստերի մասին, որոնք կատարվում են հիվանդանոցային պայմաններում։ Հետևյալ զննումները կարելի է կատարել տնային պայմաններում, որովայնի զննում, ցավի եւ արտասովոր ուրուցքների առկայությունը ստուգելու համար։ Ստուգեք հողային ընդացքում առաջացող խնդիրները։ Հետևեք սրտի զարկերին եւ համոզվեք, որ դրանք համաչափ են։ Չափեք ճնշումը եւ ջերմությունը։ Սակավարյունության նշաններ, հեպատիտի, լիարտի բորբոքում, ախտանշաններ, տեսողության ստուգում։ Այս զնումները կարելի է կատարել հիվանդանոցային պայմաններում։ Արգանդի վզիկի պապ ստուգում, քաղցկեղի նախանշանները հայտնաբերելու համար։ Սերրական ճանապարով փոխանցվող վարակիչ հիվանդությունների Gonorrellai եւ Chlamydiosis-ի միջբջային մակաբույծ զնություն, արյան ցուցում, սակավարյունություն եւ այլ հիվանդություններ հայտնաբերելու համար։ Սիֆիլիսի նախանշանների, միաւի, ախտորոշման, լեարթի բորբոքում, Ա, Բ, Ց հայտնաբերման, մալարիայի համար, որը հատկապես կարեւոր է հղի կանած բուժզնման ժամանակ։ Կղանքի ցուցում որթեր եւ այլ մակաբույսներ հայտնաբերելու համար խորխի զննություն թոքախտի դեպքում արյան կամ մեզի ցուցում հղիության եւ շաքարախտի համար մեզի հետազոտում երիկամների կամ միզապարկի բորբոքումները ախտորոշելու նպատակով կատարենք փոփոխություններ ի՞նչ կարող են անել հաշմանդամություն ունեցող կանայք Բուժաշխատողին ամեն անգամ այցելելիս կարող ենք ամցնել կրծքերի ու սեռական ներքին օրգանների բուժզննում։ Մենք միասին կարող ենք խումբ ստեղծել եւ ուսումնասիրել առողջությանը վերաբերող այլ գրքեր, որเปզի առավել մանամասն տեղեկանան այս զննումների մասին, որոնք անհրաժեշտ են կանանց համար։ Այնուհետեւ կարող ենք խնդրել տարածքային բուժաշխատողներին, ինչպես նաեւ հիվանդանոցների եւ կլինիկաների տնօրեններին Իրենց ծառայությունները հասանելի դարձնել հաշմանդամություն ունեցող կանանց համար։ Որպես խումբ առողջապահության նախարարին կարող են ներկայացնել, թե այս զննումներն ինչքան կարևոր են հաշմանդամություն ունեցող կանանց համար։ Նրանք պատրաստում են կանանց առողջությանը վերաբերող դյուրընթերելի դրքուիկներ։ 1997 թվականին մտավոր խնդիրներ ունեցող вороշ կանայք ստեղծեցին մի խումբ, որը կոչվում էր Լիվերպուլի առաջին մարտիկ։ Նրանց նպատակն էր առավել մանրամասն տեղեկանալու իրենց առողջությանը վերաբերող հարցերին։ Խումբը համագործակցում էր Կանաձ առողջության պահպանման կլինիկայի հետ։ Նրանք պատրաստեցին գրքույկներ, որոնք կանածերական օրգանների զննումն ավելի պարզ եւ մաչելի էին դարձնում։ Տեղեկացեք սերական կյանքի եւ բեղնավորման մարամասներին։ Կրանտին եւ Սաբալան Ղազստանի ամենաահկած համայնքերից մեկում բուժաշխատողներն են։ Այնտեղ բոլոր կանեկ անկախ այն փաստից հաշմանդամություն ունեն, թե ոչ, չեն կարողանցնել որևէ բուժզննում։ Նրանք կանանց սովորեցնում էին, թե ինչպես պետք է զննել եւ ճանաչել սեփական մարմինը։ Խննարկում էին այսպիսի հարցեր. հեշտոցի արտասովոր արտադրություն, ընտանիքի պլանավորում եւ սեռական կյանք։ Նրանք դետրոնացել այն այն խնդիրների լույսի ման վրա, որոնք կանայք կարող էին ինքնուրույն կատարել, կամ որոնց համար մեծ հնարավորություն չկար։ Ինչ կարող են անել ընտանիքներն ու խնամակալները։ Ընկերներն ու ընտանիքի անդամները կարող են օգնել հաշմանդամություն ունեցող անձանց, նրանց հետ զրուցելով parբերաբար անցկացվող առողջական զնումների կարևորության մասին։ Տեղեկացեք այդ ամենին, որเปզի կարողanak հաշմանդամություն ունեցող կնոջը բացատրել զնման ընթացքի եւ դրա արդյունքների կարեւորության մասին։ Քաջալերեք նրան, որ ձեզ հետ քissi իր գիտելիքները զնման եւ այն մասին, թե բուժաշխատողն ինչպես կարող է հարมารեսնել բուժզննումը հիվանդի կարիքներին համապատասխան։ Զրուցեք նաեւ այն հարցի շուրջ Թե հիվանդանոցներն ու կլինիկաները կնործ զնումը պատնեշող ի՞նչ խնդիրներ են առաջացնում եւ ի՞նչ կարող են անել դրանք հեշտացնելու համար։ Երբ ձեր հաշմանդամություն ունեցող դուստրը քին է դառնում, օգնեք որ չվախենա զնումներից։ Դուք նրա հետ կարող եք հասնել այն բանին, որ կլինիկաների մուտքերն ավելի մացելինին են։ Բուժաշխատողները փորձարու, իսկ փոխադրա միջոցներն առավել հասանելի։ Որոշկանեք Անհանգիստ կամ վախեցած են լինում առաջին անգամ բուժզնման գնալիս, հատկապես սեռական ներքին օրգանների։ Ինչ կարող են անել բուժաշխատողները։ Նրանք զննումը կարող են սկսել կնոջ հետ նախորոք զրուցելով։ Բացատրեք, ինչ է տեղի ունենալու։ Պատասխանեք հարցերին և տեղեկացրեք, որ զննման ընթացքում ինևս կարող է ձեզ հարցեր ուղղել։ Հաշմանդամություն ունեցող կնոջը ասեք նաև, թե ինչու են առողջական զնումները, ներարյալ կրծքի եւ սեռական օրգանների, այդքան կարեւոր բոլոր կանանց համար։ Բացատրեք, որ ինքը կարող է օգտվել այս զնումներից, եթե նույնիսկ դժվարանում է ոթքերը տեղաշարժել։ Նրան տեղեկացրեք, որ հաշմանդամություն ունեցող կանայք եւ ծուջաշխատողները մշակել են տարբեր դիրքեր, որոնց կարելի է օգտագործել ծուրջնման ինտածքում։ Իշեք, որ հաշմադամությունն է ցող կանaik, բոլորիս լավ են ճանաչում իրենց մարմինը։ Այս պիսով հարցրեք, թե նա ինչքան կարող է բացել ոթկերը, և արդյոք զգում է ինչ որ մեկի օկնության քարիկ։ Հաջող կանանց սովորեցնում են, որ չպետք է շոշափեն իրենց մարմինը, և դժգոհ են։ Այս պատճառով կանaik անհարմար են զգում կրծքի զնման ժամանակ։ Ամաչում են ինչ որ մեկին ասել, որ որովայնի շրջանում անսովոր ցավեր ունեն։ Երբեմն նրանք չեն ցանկանում արտահայտվել սեռական հարաբերության կամ սեռական օրգանների մասին, այդ դիսկվաճառով նրանց համար դժվարանում է հստոցի արտադրությունից խոսելը։ Բուժաշխատողները կարող են օգնել գադյալերելով իրենց համային կանանց, որ անհարմար չզգան իրենց մարմինները շոշափելիս եւ ազատորեն զրուցել կանանց հնարավոր խնդիրների մասին։ Հաշմանդամություն ունեցող կանանց այդ շփվելիս ուղղակիորեն դիմեք նրանց դվագ իրենց առողջությանը վերաբերող հարցեր նույնիսկ այն դեպքում երբ նրանք սենյակում մենակ չեն նրանց հետ զրուցեք այնպես ինչպես կզրուցեիք այլ անձանց հետ եթե նույնիսկ խոսելու հետ կապված դժվարություններ ունեն երբ զննում է քույր կամ թույլ տեսողություն ունեցող կնոջ քույրքին որովև անցանուտ վայրում ինչպեսին է կլինիկան կարող է շփոթության մեջ ընկնել նա չգիտի ինչպես են դասավորված իրերը եւ ուր պետք է գնալ Ես պեմ մարտի կոպիտ են վարվում ու կույտ կնոջից եւ նրան տեղաշարշում են։ Սա հարկանկի դրսեւորում չէ։ Երբ ուղեկցում եք որևէ կույտ կնոջ, մի բրնեք նրա зерքից կամ թևից։ Երբեմն նրանք տեսնում են շոշափելու միջոցով։ Դրա փոխարեն նրան ցույց տվեք բրնել ձեր зерքը կամ այ դնել ձեր ափի մեջ։ Բացատրեք, թե ինչպես են առարկաները դասավորված, եւ թե ուր եք գնում։ Այդ դեպքում նա հեշտությամբ կկարողանա ինքնուրույն տեղաշարժվել տվյալ տարածքում, եւ զնման ընդացքում իրեն ավելի վստահ կզգա։ Խող կամ թույլ լսողություն ունեցող կնոջ բուրսնումը։ Խող կնոջ համար իվանդանոց աիցելելը դառնում է հիասթափեցնող, եթե այնտեղ ոչ ոք չի խոսում ժեստերի լեզվով։ Երբեմն նա կարող է իր հետ վերել այդ լեզվին տիրապետող մեքին, որเปզինա իր համար թարգմանի բուժաշխատողի ասածը։ Այս դեպքում զրուցելիս կամ պատասխանը լսելիս ձեր հայացքն ուղեք խուլ կնոջը։ Այն իր մեջ ներառում է նաև թարգմանչին լսելու ընթացքը։ Նաև միայն կնոջը։ Թարգմանիչը այնտեղ է ոգնելու համար, իսկ խուլ կինն այն ամձն է, ով աիցելել է ձեզ բուժօգնություն ստանալու նպատակով։ Երբ զննում եք մտավոր խնդիրներով որևէ կնոջ, այս կանանց իևս պետք է տեղեկացնել իրենց առողջության մասին։ Գնոջը որովևէ բան բացատրելիս հավանաբար Ձեզանից ավելի երկար ժամանակ կպահանջվի։ Նրան პარզապես հասկացել ես հարցնելու փոխարեն խնդրեք, որ իր բարերով պատմի հասկացածը։ Լսենք բժշկի խոսքը։ Ես արդեն սովորել եմ, որ հաշմանդամություն ունեցող կանեկ ինց հարցեր են տալիս սերական օրգանների եւ կրծքի զնման մասին։ Բայց նրանցից ոմանք զարմանում են պարզելով, որ կարող են անցնել այս զնումները եւ շփոթվում են նման հարցերի շուրջ խոսելիս։ Հիմա ես անպայման բոլոր կանաց հարցնում եմ։ Տեղյակ են այս զնումների մասին։